Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության մասնակցությամբ Ջինիշյան հիշատակի հիմնադրամը և Երկիր մեդիա հեռուստաընկերությունը ներկայացնում են Ազատ քաղաքացի հաղորդաշարը։ Բարեկամներ, դարձյալ Երկիր մեդիա հեռուստատեսության եթերում Ազատ քաղաքացի հեռուստանախագիծն է։ Կարծում եմ հիշում եք, որ Ջինիշյան հիշատակի հիմնադրամը ձմեռային հանդիպում քննարկում բանավեճերի շարքը նվիրել է Միավորված ազգի կազմակերպության հիմնադրման 70-ամյակին։ Այսօր նույնպես խոսելու ենք մերձավոր կամ միջին արևելքի մասին, ուր խնդիրները գնալով ոչ թե պակասում, այլ ավելանում են։ Ինչու, ինչպես եւ նման այլ հարցերի պատասխաններ գուցե կստանաք նաեւ այսօրվա քննարկման ընթացքում։ Նախ ողջունում ենք մեր հեռուստադիտողին։ Եվ իհարկե կողմ եւ դեմ թիմերին։ Կողմ թիմը ներկայացնում են Գոհարը, Նունեն եւ Նարեկը, մեր ողջույնները։ Դեմ թիմը Սերինեն, Գայանեն եւ Հասմիկը։ Հիմա ուշադրությամբ լսում ենք այսօրվա քննարկման թեման՝ միջին արևելքի խնդիրները պետք է լուծվեն տարածաշրջանային երկրների կողմից։ Մենք այսօր խաղում ենք համաշխարհային դպրոց ձևաչափով, ինչ է սա նշանակում կարճ հիշեցում հեռուստադիտողի համար, 6-ական րոպե տրվում է մասնակիցներին հերթականությամբ, վերջում նաև 3-ական րոպե ամեն մեկ թիմից եզրափակիչ խոսքի համար։ Առաջինը բնական է լսում ենք կողմ թիմի առաջին խոսնակին։ Հարգարժան դատավորներ, դեմ թիմ, հանդիսատես։ Մեր թիմը ողջունում է ձեզ, միջին արևելքի երկրների խնդիրները պետք է լուծվեն բացառապես տարածաշրջանի երկրների կողմից թեմայով բանավեճի շրջանակներում։ Մենք հանդես են գալիս կողմ դիրքորոշմամբ, պնդելով, որ այո, միջին արևելքի երկրների խնդիրները պետք է լուծվեն բացառապես տարածաշրջանի երկրների կողմից։ Միջին արևելք ասելով մենք հասկանում ենք հետևյալ պետությունները՝ Եգիպտոս, Իրան, Թուրքիա, Իրաք, Սաուդյան Արաբիա, Եմեն, Սիրիա, Արաբական Միացյալ Էմիրություններ, Իսրայել, Հորդանան, Պաղեստին, Լիբանան, Օման, Քուվեյթ, Քաթար, Բահրեյն, Կիպրոս։ Խնդիրներ ասելով մենք հասկանում ենք պետությունների ներպետական եւ միջպետական, քաղաքական, տնտեսական, սոցիալական, մշակութային, կրոնական եւ այլ սուր հնչեղություն ունեցող կոնֆլիկտները։ Հետազոտություններ անցկացնելով միջին արևելքի երկրների վերաբերյալ մենք տարածաշրջանում առանձնացրել ենք հետևյալ խնդիրները։ Սիրիական ճգնաժամը, Սիրիայի օրինական իշխանությունների, նրանց սատարող Սիրիայի զինված ուժերի, դաշնակիցների եւ իրենց Սիրիայի ընդդիմություն հռչակած Սիրիայի ազատ բանակի, Ալ-Քաիդայի, սիրիական խմբավորումների, Քաթարի, Սաուդյան Արաբիայի, Թուրքիայի, ԱՄՆ-ի եւ եվրոպական մի շարք երկրների կողմից ռազմական ու ֆինանսական աջակցություն ստացող ահաբեկչական կազմակերպությունների միջև։ Իսլամական պետությունը Իրաքի դաշնակցային Իրաքի Հանրապետության եւ Սիրիայի Արաբական Հանրապետության տարածքներում գործող ծայրահեղ իսլամիստական խմբավորում, ակտիվ ծայրահեղական գործունեություն է ծավալում նաեւ Արևելյան Լիբիայում, Եգիպտոսի Սինայի թերակղզում, ինչպես նաեւ Մերձավոր Արևելքի, Հյուսիսային Աֆրիկայի, Հարավային եւ Հարավարևելյան Ասիայի տարածքներում։ Հետևելով իսլամի ահաբեկչական օսանքին, խմբավորումը Իրաքի եւ Սիրիայի գրավյալ տարածքներում 2014 թվականի հունիսի 20-ին ինքն իրեն հռչակել է որպես անկախ պետություն։ Որպես առաջնորդ ընտրելով Աբու Բաքր ալ-Բաղդադին, Կիպրոսի տարածքների օկուպացիան Թուրքիայի կողմից, քրդերը եւ նրանց չհստակեցված կարգավիճակները 4 պետությունների տարածքներում՝ Թուրքիա, Սիրիա, Իրաք, Իրան։ Նավթը եւ դրա համար պայքարը գերտերությունների կողմից, իսրայելա-պաղեստինյան հակամարտությունները։ Ամփոփելով վերոնշյալը ներկայացնենք մեր դիրքորոշումները փաստող պնդումները։ Առաջին. երրորդ պետությունների կողմից միջին արևելքի խնդիրների լուծումն անարդյունավետ է եւ անկարող է ապահովել անհրաժեշտ կայունություն։ Երկրորդ. տարածաշրջանի պետությունները առավել լավ պատկերացում ունեն իրենց խնդիրների եւ դրանց լուծման ուղիների վերաբերյալ։ Երրորդ. Միջին արևելքի խնդիրների մեծամասնությունը հանդիսանում է ոչ տարածաշրջանային պետությունների միջամտության արդյունք։ Պնդում առաջին. երրորդ պետությունների կողմից միջին արևելքի խնդիրների լուծումն անարդյունավետ է եւ անկարող է ապահովել անհրաժեշտ կայունություն։ Արտաքին միջամտությունը պետությունների ներքին խնդիրներին հանգեցնում է գերտերությունների կողմից իրենց սեփական շահերի առաջնայնության հաստատմանը։
Տրամաբանական է, որ յուրաքանչյուր պետություն տարածաշրջանում առաջնային է համարելու ոչ թե այնտեղ եղած պետությունների, այլ սեփական շահերը, ինչն էլ նախադրյալներ է ստեղծում նորանոր խնդիրների համար։ Այս կոնտեքստում հիշատակման են արժանի իրաքյան դեպքերը, որոնք օգտագործվեցին Միացյալ Նահանգների կողմից որպես պատրվակ ներխուժելու այդ երկրի տարածք։ Հետևանքները բոլորից քաջ հայտնի են։ Հիշատակման է արժանի ներկայիս իրավիճակը Սիրիայում։ Հիշենք մինչ պատերազման Սիրիան, որ հանդիսանում էր ծաղկուն երկիր, մինչև 2011 թվականը։ Պատերազմը, որը հանդիսանում է արտաքին միջամտության արդյունք, մեծ ավերվածություն պատճառեց երկրին։ Հանգեցրեց մեծաթիվ զոհերի և գերտերությունների անարդյունավետ միջամտության հետևանքով երկրի տարածքում նույնիսկ քիմիական զենք օգտագործվեց։ Հազարավոր մարդիկ դարձան փախստականներ և արտաքին միջամտությունը խնդիրներ ստեղծեց նույնիսկ միջամտող պետությունների համար։ Պնդում երկրորդ։ Տարածաշրջանի պետությունները առավել լավ պատկերացում ունեն իրենց խնդիրների և դրանց լուծման ուղիների վերաբերյալ։ Ինչպես ցույց է տվել տարածաշրջանային զարգացումների փորձը, պետությունները կարող են իրենց խնդիրները լուծել միայն էվոլյուցիոն զարգացման ճանապարհով։ Եվ հիշատակման է արժանի հետպատերազմային Եվրոպան, որտեղ արկային մեծ թվով խնդիրներ շատ ավելի քան ներկայումս գոյություն ունեն Միջին Արևելքում, բայց եվրոպական հանրությանը առանց արտաքին միջամտության ինքնակազմակերպման միջոցով կարողացավ լուծել իր առջև ծառացած խնդիրները։ Շնորհակալություն։ Շնորհակալությունն ունե, մեր դատավորները արձանագրեցին, որ դուք 6 րոպեի փոխարեն ամբիոնը զբաղեցրեցիք 6 րոպե 30 վայրկյանով։ Իդեպ նրանք նաև նկատեցին, որ 5 անգամ դուք մերժեցիք հարցի իրավունքը։ Այժմ լսում ենք դեմ թիմի առաջին խոսնակին, մեր ողջույնները։ Ես եւս ողջունում եմ բոլոր ներկաներին, շնորհակալություն եմ հայտնում ելույթի համար, ինչպես նաև տրված սահմանումների, որոնց ես այլևս չեմ անդրադառնա, քանի որ ընդունում ենք ձեր ներկայացված սահմանումները։ Այս պարագայում նշեմ եւս մեկ անգամ, որ մենք հանդես ենք գալիս դեմ դիրքորոշմամբ եւ նշում ենք, որ Մերձավոր Արևելքի երկրներում առաջացած խնդիրները չպետք է լուծվեն բացառապես տվյալ երկրների կողմից։ Ներկայացնում ենք երկու պնդում, առաջին պնդումը։ Այս տարածաշրջաններում Մերձավոր Արևելքում առաջացած կոնֆլիկտները պարզապես չեն կարող եւ չպետք է լինեն տարածաշրջանային եւ պետք է համաշխարհային հնչեղություն եւ համապատասխան լուծում ստանան։ Պնդում երկրորդ։ Տարածաշրջանում չկա որևէ չեզոք եւ անկողմնակալ ուժ, որը կկարողանա հանդես գալ խնդրի լուծմամբ։ Անդրադառնամ որոշ չափով ձեր ելույթին, նշեցի 3 հիմնական պնդումներ, անարդյունավետ է միջամտությունը երրորդ կողմի, ճիշտ է, ավելի տեղեկացված են Մերձավոր Արևելքի երկրները եւ ոչ տարածաշրջանային երկրների միջամտությունը անարդյուն կարող է լինել։ Մենք ունենք հետեւյալ օրինակը, այս պարագայում եկեք հիշենք, որ հիմա ներգաղթյալների արտահոլ մեծ խմբեր կան, որոնք գաղթում են եվրոպական երկրներ։ Այսինքն եվրոպական երկրներում ստեղծվելով որոշակի մասսա, որոնք գաղթել են Մերձավոր Արևելքից, հետևաբար ավտոմատ կերպով այս երկրները չեն կարող անմասն մնալ տվյալ էթնիկական խմբերին վերաբերող խնդիրներից։ Բերենք մեկ պարզ օրինակ, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Կիպրոսի օրինակը, որտեղ մեծամասնությունը այո հույներ էին, բայց 25%-ը կազմում էին թուրքեր, որոնք արհեստական կերպով էին բնակեցվել Կիպրոսում։ Այս պարագայում ինչ է տեղի ունենում, Մեծ Բրիտանիան իր ձեռքն է վերցնում ղեկավարումը Կիպրոսի, որևէ Լոզանի պայմանագրով իդեպ, Թուրքիան հրաժարվում է որևէ նկատառումներ ներկայացնելու Կիպրոսի հետ կապված։ Սկսում է էթնիկական տեսանկյունից այստեղ բոլոր հակամարտությունները, այսինքն Մեծ Բրիտանիայի կողմից պարզապես եւ ի վերջո վերանացում քաղաքացիական պատերազմների։ Գագաթնակետը լինում է հետեւյալը. Նիկոսիա քաղաքում հունիսի 7-ին 1958 թվականի թուրքական մամլո շենքի մոտ տեղի ունենում պայթյուն, որից հետո թուրքերը տրամադրվելով ավելի ագրեսիվ փորձում են կազմակերպված ահաբեկչական ներխուժումներ կատարել քաղաքի հունական մասի վրա։ Այս պարագայում անդրադառնում է երրորդ կողմը, տվյալ դեպքում ԱՄՆ-ն, ՆԱՏՕ-ն եւ ԽՍՀՄ-ը։ Ինչ է տեղի ունենում, ԽՍՀՄ-ը խիստ հորդորներ է ներկայացնում, ԱՄՆ-ի նախագահ Լինդոն Ջոնսոնը եւս ակնհայտ սպառնալիքների ներքո նշում է, որ ՆԱՏՕ-ն չի պատրաստվում ավտոմատացված կերպով ռազմական իրավիճակում օգնություն ցուցաբերել Թուրքիային եւ թուրքերին եւ չի պատրաստվում թույլ տալ, որպեսզի ՆԱՏՕ-ի տրամադրած զենք զինամթերքը օգտագործվի հույների նկատմամբ եւ Կիպրոս երկրի նկատմամբ առհասարակ։ Խաղաղ ճանապարհով այնուամենայնիվ հնարավոր է դառնում նման խնդրի լուծումը, գալիս է հետեւյալ լուծմանը։ Երկու էթնիկ խմբերի փոխհամաձայնությամբ կազմավորվում է միավորված բանակ, որը կազմավորվում է 6-4 հարաբերակցությամբ։
Այս պարագայում խոսում եք արտաքին միջամտության մասին, վկայակոչելով մի օրինակ, որտեղ պետությունը փաստացի խախտում է մյուս պետության ինքնիշխան հավասարության սկզբունքը։ Շնորհակալ եմ, ես ընդունում եմ ձեր հարցը, նշվեց Լոզանի պայմանով, որ փոխհամաձայնությամբ Կիպրոսը վայր է դնում զենքեր ընդունելով Մեծ Բրիտանիայի ղեկավարությունը եւ կառավարումը տվյալ պարագայում Կիպրոսի նկատմամբ։ Ինչ ենք տեսնում ՆԱՏՕ, ԱՄՆ, ԽՍՀՄ, ՄԱԿ-ի միջամտությունը եւս արդյունքը առանց զոհերի հակեկան կարող ենք մոտավոր թվեր ներկայացնել, որոնք տեղի են ունեցել այս հակամարտության ընթացքում 230 քաղաքացիական անձինք, 50 ոստիկան, Կիպրոսում Ամերիկայի փոխդեսպանի դեպ եւս։ Ինչ ենք տեսնում, միգուցե ինչ տեղի ունենար, եթե միջազգային կազմակերպությունները չմիջամտեին։ Քաղաքացիական պատերազմ, որը կարող էր դառնալ տարածաշրջանայինից վերածել միջազգայինի, միգուցե համաշխարհայինի եւ չունենանք ներկայումս Կիպրոս պետությունը։ Երկրորդ կարևոր օրինակը, որը կցանկանամ նշել եւ առավել մանրամասն մեր հաջորդ ելույթի ընթացքում եւս կներկայացվի, դա իսլամական պետությունն է, որտեղ է ձևավորվել Մերձավոր Արևելքում, ինչ մասերի է, ինչ ծավալի է հիմա ամբողջ աշխարհն է ներգրավել եւ ամերիկյան հատուկ ծառայությունների ուսումնասիրությամբ 200,000 անձ է ներգրաված տվյալ իսլամական պետություն խմբավորման ցանկում 80 տարբեր երկրներից, իդեպ յուրաքանչյուր ամսվա ընթացքում 2014 թվականի հոկտեմբերից սկսած տվյալ խմբավորմանը ավելանում է 1000 կամավոր եւ ոչ միայն իսլամիստներ, այլ նաեւ տարբեր երկրների Ամերիկա, Կանադա, Մարոկո, Գերմանիա, Ռուսաստան, Ֆրանսիա, այս երկրներից եւս, որոնք սպասում են պարզապես հրահանգի խոշոր աբեկչական գործողություններ սկսելու համար։ Կրկին հարց, այսինքն այսպիսի խնդիրները հարգելի կոմիտին դուք առաջարկում եք լուծել տարածաշրջանային։ Եթե տարածաշրջանը կարող է նմանատիպ խնդրին լուծում տալ, ապա ինչպես թույլ տվեց իսլամական պետության նման խոշոր կազմավորման ստեղծումը եւ այսպիսի մեծ տարածումը։ Շարունակությունը արդեն թիմակիցներիս կողմից շնորհակալ եմ։ Ծափերն ուղղված էին իհարկե Հասմիկին 6 րոպե 5 վայրկյան նրա զբաղեցրած ժամանակը։ Հնդածս հիշեցնեմ հեռուստադիտողին, որ ելույթների ժամանակ կարելի է հարցեր ուղղել բացառությամբ առաջին եւ վերջին րոպեների։ Մեր կողմ թիմի երկրորդ խոսնակին ենք լսում։ Լսելով դեմ թիմի դիրքորոշումը մենք կարող ենք հավելել հետևյալը, որ տարածաշրջանում, եթե տեղի ունենա միջազգային միասնական միջամտություն, դա պետք է միասնական բնույթ ունենա, սակայն գիտենք, որ տարածաշրջանում առկա են իրար հակասող բազմաթիվ շահեր, մի կողմում շահեր ունի Ռուսաստանը, մյուս դեպքում Չինաստանը եւ նույնիսկ Միացյալ Նահանգները եւ այստեղ կարելի է մտածել, արդյոք հնարավոր է այս շահերի բախման կոնտեքստում տեսնել հնարավոր կատարվելիք միջոցառումների ցանկ, որը կունենա խնդրի լուծմանը ուղղված հնարավորություն, բնականաբար ոչ, որովհետև յուրաքանչյուր ունի իր շահը, յուրաքանչյուրը փորձում է առաջ տանել իր շահը եւ յուրաքանչյուրի համար գերխնդիր է հանդիսանում իր սեփական շահերի առանձնայնությունը։ Նշենք, որ վերջերս տեղի ունեցավ մեծ 20-յակի գագաթնաժողովը, որտեղ զարգացած պետությունների 20 առաջնորդներ փորձեցին սիրիական հակամարտության լուծման վերաբերյալ ընդհանուր եզրեր գտնել, բայց այդպես էլ չկարողացան որևէ ընդհանուր հայտարարի գալ, թե ինչպես նրանք կարող են պայքար իրականացնել Սիրիայի ներսում գտնվող ահաբեկիչների դեմ։ Սա եւս մեկ անգամ փաստում է այն հանգամանքը, որ դրսի պետությունները ինքնին անկարողինակ են որևէ էական ազդեցություն ունենալ տարածաշրջանում, բացի իրենց շահերը պաշտպանելուց։ Ձեր խոսքի մեջ դուք վկայակոչեցիք Կիպրոսի օրինակը եւ նշեցիք Մեծ Բրիտանիայի ազդեցությունը, սակայն այս պարագայում, երբ որ մենք այդպիսի թեմա քննարկենք, մենք կնշենք, որ խախտում են կատարելու ՄԱԿ-ի կողմից ամրագրված պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքին, ինչը ենթադրում է, որ յուրաքանչյուր պետություն ինքը անկախ միջազգային իրավունքի սուբյեկտ է եւ իրականացնել որևիցե տեսակի ազդեցություն պետության ներքին քաղաքականությանը, այդ դեպքում դա կդիտվի որպես այդ իրավունքի խախտում։ Այդ դեպքում հենց ՄԱԿ-ի սկզբունքներից մեկը մարդու իրավունքները ինչպես կմեկնաբանեք այս բանը։ Մարդու իրավունքները այս դեպքում պետք է լուծվեն ոչ թե միջամտության ռեժիմից, խաղաղությունը երբ որ տեղի ունենա եւ տարածաշրջանը ինքը կարգավորվի, տարածաշրջանային բոլոր պետությունները հանդիսանում են ՄԱԿ-ի անդամ եւ միայն այս պարագայում պետությունները իրենք պետք է ձեռնամուխ լինեն իրենց քաղաքացիների եւ մարդու իրավունքների պաշտպանությանը։ Երրորդ կողմը չի կարող ապահովել մարդու իրավունքների
իրականացում երկրում։ Անդրադառնամ մեր երկրորդ պնդմանը, որը խոսում է տարածաշրջանային պետությունները առավել լավ պատկերացում ունեն իրենց խնդիրների մասին, նշեմ, որ ներկայումս տարածաշրջանային պետությունների եւ զարգացած մյուս պետությունների միջև արկային էական հակասություններ եւ դրսի պետությունները ունեն բավականին թույլ պատկերացում տեղական խնդիրների վերաբերյալ։ Այստեղ մենք գործ ունենք իրավագիտակցությամբ տարբեր կատեգորիաների հետ եւ միայն յուրաքանչյուրը ինքը իր խնդիրը շատ ավելի լավ կարող է պատկերացնել եւ դրա համար լուծման ուղիներ առաջարկել այնքան կարող են իրականացնել մյուս կազմակերպությունները նոր խնդիրների առաջացում Մենք խոսում ենք արդեն իսկ արկա խնդիրների լուծման մասին երրորդ կողմի միջոցով, տպավորություն է, որ ավելի շատ խոսում ենք երրորդ կողմի միջոցով միջամտելու արհեստական խնդիրներ ստեղծելու մասին։ Դուք բացառապես պնդում եք, որ երրորդ կողմը չի կարող որևէ կերպ դրականորեն լուծում տալ մերձավոր արևելքի խնդիրներին։ Այո, ես պնդում եմ, որ երրորդ կողմը դրականորեն չի կարող լուծում տալ խնդիրներին, որովհետև մենք արդեն ունենք պատկերը, որը ողջ մեր միջին արևելքի տարածաշրջանն է ընդգրկում եւ այդ պատկերը մեզ բնականին մեծ հնարավորություն է տալիս այս մասին խոսելու։ Ամփոփելով վերոհիշյալ պնդումները գալիս ենք այն հետեւության, որ արտաքին միջամտությունը տարածաշրջանային պետությունների գործերին հարկի եւ անհարկի միջամտելը որպես կանոն իրականացվում է երրորդ կողմի շահերի զուգորդմամբ, ինչը գործնականում անհնարին է դարձնում խնդիրների լուծումը եւ պարարտող է ստեղծում նոր խնդիրների առաջացման համար խնդիրները թողնել տարածաշրջանում եւ դրանք չանել արտաքին ազդեցությամբ չամեմել արտաքին ազդեցությամբ սա է տարածաշրջանային խնդիրները լուծելու միակ եւ հնարավոր տարբերակը միջազգային հանրության համար եւ միջազգային հանրությունը պետք է հարգի տարածաշրջանային երկրների կամքը լուծելու իրենց խնդիրները Ճիշտ 6 րոպե, սա Նարեկի ժամանակներ։ Ողջունում ենք դեմ թիմի երկրորդ խոսնակին։ Շնորհակալություն հարգելի կողմ թիմ, հետաքրքիր ելույթի համար։ Մենք այնուամենայնիվ ունենք մի շարք նկատառումներ։ Նախ սկսեմ ձեր պնդումների մեկնաբանությունից։ Առաջին պնդումը ներկայացրեք, որ երրորդ կողմի միջամտությունը տարածքային կոնֆլիկտներին անարդյունավետ է։ Մեր կողմից այսպիսի հարց, իսկ կա արդյոք որևէ օրինակ, որ տարածաշրջանային որևէ երկիր կամ որևէ երկրների միասնություն կարողացել է լուծել որևէ տարածաշրջանային կոնֆլիկտ։ Երկրորդ պնդումը այն որ միջին արևելքի երկրները արտաքին քաղաքականության արդյունք են, այսինքն ստացվում է թե արհեստականորեն առաջացած պետություններ են։ Այս պնդման մասին մենք չենք ուզում ինչ որ չափով որոշակի փաստեր ու պնդումներ բերել, որովհետև բոլորիս համար ակնհայտ է, որ դուք եթե խոսում եք միայն Իսրայել պետության մասին, դա այլ սկզբունք է։ Մյուս բոլոր պետությունները միջին արևելքի ունեն էթնիկ ծագում, ձևավորվել են այդ էթնիկ հանրությունը ձևավորվել այդ տարածքում եւ այսօր ապրում է այդ տարածքում, այսինքն որևէ արհեստական միջամտության արդյունք լինել չեն կարող։ Երրորդ պնդումն այն էր, որ միջին արևելքի երկրները իրենք ինքնակարգավորվող մեխանիզմ որպես կարող են լուծել իրենց խնդիրները։ Սա եւս առաջին պնդումից է բխում մեր կարծիքով չկա որևէ օրինակ, փաստացի որևէ փաստ, որ եղել է որոշակի կոնֆլիկտ միջին արևելքում ու դա ստացել է համապատասխան լուծում։ Միջամտության ինչպիսի օրինակներ կան, որոնք կիրառելու պարագայում միջազգային հանրությունը հնարավորություն կունենալ լուծել արկա խնդիրները։ Շնորհակալություն։ Ամենամեծ ու կարևոր կազմակերպությունը այսօր, որ զբաղվում է նմանատիպ հարցերով, դա Միավորված ազգերի կազմակերպությունն է, ու հենց բոլոր երկրներն էլ թե ներտարածքային, թե ոչ միջին արևելքի երկրներ էլ ձգտում են լինել ՄԱԿ-ի անդամ ու իրենց խնդիրները բարձրաձայնել միջազգային հանրությանը հենց Միավորված ազգերի կառուցում քննարկման ենթարկելու միջոցով։ Հաջորդ պնդումը, ուզում եմ ներկայացնել մեր երկրորդ պնդումը, ինչպես նշեց մեր երկրորդ խոսնակը, այն էր, որ տարածաշրջանային երկրները չեն կարող լուծում տալ որևէ ծագած խնդրի, քանի որ չկա նման մարմին այս տարածաշրջանում, որ կարողանա հանձն առնել նման գործառույթ, ու առհասարակ միջին արևելքը ինքը իրենից ենթադրում է ոչ թե խնդիրների լուծման տարածաշրջան, այլ փորձը ցույց է տալիս, որ սա խնդիրների ծագման տարածաշրջան է։ Խնդրեմ։ Դուք գտնում եք, որ եթե կրոնական բախումներ չլինեին տարածաշրջանում, ապա տարածաշրջանի խնդիրների մեծ մասը ինքնին չէր առաջանա։ Իսկ ինչպես գիտենք, տարածաշրջանային խնդիրների մեծ մասը դրանք ունեն քաղաքական ուղղվածություն եւ հիմնականում քաղաքական պատճառներով են իրականացվում։ Շնորհակալություն։ Ես կրոնականը որպես մեկ գործոն եմ նշում, մյուսներին անդրադառնալու եմ ելույթիս ընթացքում։ Այսպես
Առաջին ու կարևոր գործոնը կրոնական գործոնն է եւ քաղաքական տեսաբանների կարծիքով հենց Իրանում իսլամական հեղափոխությունը դարձավ այն ողբերգական երևույթը միջին արևելքի համար, ինչի արդյունքում առաջացան ու ծնվեցին հետագայում բազմաթիվ կոնֆլիկտներ։ Հենց Իրաքի ներխուժումը Իրան, որ դիտվում էր որպես տարածաշրջանային խնդիր, իր մեջ ներառում էր նաև կրոնական ասպեկտը, որովհետև հենց այս պատերազմի ժամանակ Իրաքին միացան սունի արաբական պետությունները ու սկսեցին օժանդակել Իրաքին։ Մյուս կարևոր խնդիրը դա իսլամական պետությունն է եւ հետաքրքիր է, որ եթե նախկին ահաբեկչական մեծ կազմակերպություն Ալ-Քաիդան իր գործողությունները ուղղում էր Ամերիկային, այսպես ասած իր հեռավոր թշնամուն, ապա իսլամական պետությունը աննպատակ, այսպես ասած, կոտորում է նաեւ շիա հետևորդներին ու իզուր չէ, որ հենց Ալ-Քաիդայի առաջնորդն էլ կոչ էր արել իսլամական պետությանը շիաներին աննպատակ կոտորելու փոխարեն ավելի կոնկրետ ու հստակ գործողությունների դիմեր։ Մյուս խնդիրը, ինչպես ասացի, ինչպես նշում եմ, դա պետական համակարգի խնդիրն է, այսինքն այս երկրները բոլորը ավտորիտար կառավարման երկրներ են եւ այստեղ իրականում խնդիր կա ընդդիմության ու կառավարության միջեւ։ Այս օրինակը մենք տեսնում ենք Սիրիայում, տեսնում ենք Եգիպտոսում, տեսնում ենք Եմենում։ Մյուս կարևոր խնդիրը էթնիկ հակամարտությունների խնդիրն է եւ մասնավորապես քրդական հարցը։ Շնորհակալություն։ Հատկացված ժամանակում տեղավորվեց նաև Գայանեն։ Մենք հիմա լսելու ենք կողմթիմի երրորդ խոսնակին։ Նունեն Նարեկը արդեն իրենց ելույթով մեզ ներկայացել են, լսում ենք Գոհարին։ Շնորհակալություն հարգելի դեմթիմ ձեր պնդումների համար։ Կուզենայի ասել, եկեք հիշենք Եվրոպան, հետպատերազմյան Եվրոպան, որտեղ առկա էր մեծ թվով խնդիրներ, սակայն ավելի քան ներկայումս գոյություն ունեն այսօր միջին արևելքում, եւ Եվրոպան կարողացավ առանց որևէ ազդեցությունների, արտաքին ազդեցությունների լուծել իր խնդիրները։ Երկրորդ, խոսեցիք, որ բոլորը ուզում են միավորված ազգերի կազմակերպության անդամ դառնալ, սակայն եկեք հիշենք, որ ՄԱԿ-ը գործնականում որևէ բանաձև չընդունեց խնդիրները լուծելու հարցում, Սիրիայում խնդիրներ լուծելու համար։ Իսկ ինչ վերաբերում է իսլամական պետությունը հանդիսանում է արտաքին ազդեցությունների հետևանք, այսինքն նա ֆինանսավորվում է դրսից։ Եվ ինչ է կատարվում իսլամական պետությունների շրջանակում, բոլորս ենք հասկանում։ Միջամտություն, որը ասում ենք, որ պետք է լինեն միջամտություն տարբեր պետությունների կողմից։ Հիշենք Ամերիկան, ասացինք, որ յուրաքանչյուր միջամտող պետություն, երրորդ պետություն ինքը ունի շահ, որն էր Ամերիկայի շահը, երբ որ նա փորձում էր միջամտել միջին արևելքում տեղի ունեցող խնդիրներին։ ԱՄՆ-ի ռազմավարությունը միջին արևելքում տիրող ներկայիս իրավիճակը պայմանավորված էր դեռևս 2011 թվականի սեպտեմբերի 11-ից հետո ծայր առած ահաբեկչությամբ։ Եվ այսպես դրա հետևանքն էր Աֆղանստանի եւ Իրաքի հանդեպ իրականացված գործողություններով։ Համաձայն Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկա քաղաքականությունն իրականացնող նեոկոնսերվատորների տեսլականի ամերիկյան էքսպանտի պետք է վերափոխվեր միջին արևելքի եւ կենտրոնական Ասիայի գաղափարախոսական, ռազմաքաղաքական եւ տնտեսական բովանդակությունը, հանգեցներ նոր էթնիկական, պետական միավորների առաջացման։ Նման ծրագրերը մասնավորապես միջին արևելքում հետապնդում են հետեւյալ նպատակները։ Խնդրում եմ ուշադրություն դարձնեք, որ յուրաքանչյուր պետություն ունի իր գերակա շահը։ Դուք համարում եք, որ ժողովրդավարական համակարգը դա զուտ Ամերիկայի պատկերացումն է։ Դա միայն Ամերիկայի պատկերացումը չէ, բայց խոսքը գնում է նրանում, որ յուրաքանչյուր երրորդ պետություն ունի իր գերակա շահը, իսկ Ամերիկայի շահն է կախման մեջ պահել տարածաշրջանի պետություններին իրենից։ Պետք է ընդունել, որ ներողություն, պետք է ընդունել, որ ԱՄՆ-ն կարողացավ լուծել միջին արևելքում իր առջև ծառացած խնդիրների մի մասը։ Իրաքը փաստացի բաժանվել է մասերի։ Լիբիայի ղեկավարությունը խուսափելով հնարավոր զարգացումներից գերադասեց փոխել կողմնորոշումները եւ ըստ էության դուրս եկավ արմատական իսլամի երկրների շարքից։ Սիրիան ստիպված էր լքել դիրքերը Լիբանանում։ Եվ նույն ժամանակ կարելի արձանագրել, որ ԱՄՆ-ն գործող ռազմավարական ծրագրերին ինչ որ չափով թերի են եւ դրանցում ճշգրիտ չեն հաշվարկվել, այսինքն ԱՄՆ-ն ձախողում էր։ Գլոբալ հարթությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների գործողություններն ընկալվեցին որպես բացարձակ միաբևեռ աշխարհակարգի հաստատման ձգտում։ Դա առաջացրեց Միացյալ Աշխարհի դիմադրությունը եւ արտահայտվեց Չինաստանի, Ռուսաստանի, Եվրոպայի ու Հարավային Ամերիկայի որոշ երկրների, ԱՄՆ մենատիրական, սակայն ԱՄՆ վարչակազմի ճնշման ներքո ցախալը
ներողություն ցախալի խնդիրներ առաջ եկավ, այսինքն ԱՄՆ-ն ուզում էր ճնշումներ գործադրել նաև ցախալի վրա։ Ցախալը ակտիվ գործողություններ սկսեց 2 ամիս շուտ, այնինչ պետք է դեռ ավելի ուշ իրականացներ իր գործողությունները տվյալ տարածաշրջանում։ Ռազմավարությունը հիմնավորվում է լեգիտիմական, դարձել են յուրօրինակ ավանդույթ, հիշենք, որ նախորդ տարիներին Էդինբուրգում կայացած գաղտնաժողովի ժամանակ կատարվեց ահաբեկչության շարք Լոնդոնում, ինչը նույնպես կարելի է մեկնաբանել դիվանագիտական տեղեկատվական գործողությունների համատեքստում։ Նկատենք նաև, որ արդեն պատերազմի ընթացքում ԱՄՆ-ն եւ Մեծ Բրիտանիան ձեռնարկեցին երկրորդ լայնածավալ տեղեկատվական գործողությունները, բացահայտելով պակիստանցի օդային ահաբեկչությունների ցանցը։ Հիշենք նաև վերջերս Ֆրանսիայում կայացած ահաբեկչությունը, որը էլի երրորդ պետության միջամտությունն էր։ Այսինքն ինչ եղավ, արդյունքում ասացին, որ ԻՊ մի խառնվիր մեր գործերին եւ ինչ եղավ, Ֆրանսիայում ահաբեկչություն տեղի ունեցավ, որ ձեռքերը թեռու քաշին մեր պետությունից։ Շնորհակալություն։ Կողմ թիմի երրորդ խոսնակին լսեցինք, հիմա լսելու ենք դեմ թիմի երրորդ խոսնակին, այն ինչ չասացին Հասմիկը գանենք, փորձի լրացնել Սերինեն։ Շնորհակալություն կոմթիմ բավականին բովանդակալից ելույթի համար։ Հիմա փորձեմ ընդհանուր առմամբ ամփոփել խաղը։ Ըստ էության տեսեք, երբ ուսումնասիրում ենք տարածաշրջանը, հասկանում ենք, որ այստեղ քաղաքական ռեալիզմի իմ բարեկամի թշնամին իմ բարեկամն է սկզբունքը տվյալ դեպքում չի գործում։ Եվ հետևաբար այստեղ որևէ դաշնակից կամ պետություն, որը կարողանա խնդիր լուծել, հնարավոր չէ։ Տարածաշրջանում միակ պետությունը, որը պահպանում է չեզոքություն եւ հայտնի արաբական աշխարհի Շվեյցարիա անվանմամբ Օմանն է, որը ունի նավթ, շատ հանգիստ համար ապրում է մի կողմի վրա ու իրեն առհասարակ չի հետաքրքրում տարածաշրջանային խնդիրները, որ մնաց նաեւ այդ խնդիրներին ինչ որ լուծում առաջարկել է։ Ուրեմն անընդհատ ձեր կողմից շեշտում ենք, եկեք հիշենք Եվրոպան։ Իհարկե, եկեք հիշենք Եվրոպան հետպատերազմյան շրջանում։ Ով օգնեց Եվրոպային ոտքի կանգնել։ Եվրոպա միայնակ ոտքի կանգնեց։ Դուք մոռանում եք այն հսկայական ռեպարացիաները, որ Գերմանիան պետք է վճարեր հաղթած պետություններին, որոնց այդ գումարը տրամադրում էր Գերմանիային ԱՄՆ-ն։ Լսում եմ ձեզ։ Դուք հիշատակեցիք Օմանի օրինակը, որը ունի սեփական նավթ եւ ինքը, ինչպես ասացիք, միտականկյունում ապրում է։ Մնացած բոլոր մերձավոր արևելքի երկրները նույնպես ունեն այդ նավթը, ինչու հնարավորություն չընձեռել նրանց նույն զարգացման ուղին գտնել եւ մակարդակին հասնել, ինչ որ ունի Օմանը ներկայումս։ Հասկանալի է ձեր մեկնաբանությունը։ Նրանց այդ հնարավորությունը, իրենք են իրենց այդ հնարավորությունից զրկում, որովհետեւ ելույթის ընթացքում ես կթվեմ այն բոլոր կոնֆլիկտները, որոնք տարածաշրջանում կան, եւ նույնիսկ այն ամենափոքր աննշան պետությունները տարածաշրջանում արհեստացին կոնֆլիկտներ են առաջացնում միմյանց միջև եւ իրենց զրկում են այդ բարեկեցիկ կյանքից։ Այնուհետև անդրադառնամ դուք խոսում եք օրինակներից, մենք ոչ մի օրինակ չլսեցինք, որտեղ դուք նշեիք, որ տարածաշրջանային պետությունները որևէ կոնֆլիկտ լուծել են կամ առնվազն կոնֆլիկտի հարցում որևէ առաջընթաց եք նկատել։ Ես կարող եմ օրինակներ ներկայացնել։ Օրինակ արաբա-իսրայելական կոնֆլիկտի հարցում այստեղ առաջընթաց ունեցանք միջամտությունից հետո այն, որ Օսլոյում Պաղեստինին որպես բանակցող կողմ օրինակ Իսրայելը ընդունեց։ Կոնֆլիկտի հարցում որևէ առաջընթաց կար։ Իրան-իրաքյան պատերազմը նորից միջամտության արդյունքում այժմ հասել ենք լուծման, կարելի է այդպես ասել։ Այս հարցում այնուհետև լուսում ձեզ Հեղություն, չեք կարծում, որ երրորդ կողմի միջամտությունը դա նման է ուղղակի մեղվի փեթակին, երբ որ դու անընդհատ փորձում ես ձեռքդ մտցնել մեղվի փեթակի մեջ։ Մի կողմից խնդիրները լուծվելու փոխարեն առաջացնում են նոր խնդիրներ, նոր կոնֆլիկտներ, նոր ահաբեկչություններ։ Շնորհակալություն դեմ չեմ ձեր մեկնաբանությանը, բայց նույն երրորդ կողմ կարող է հանդիսանալ տարածաշրջանային յուրաքանչյուր պետություն, որը նույն տրամաբանությամբ ձեռքը կարող է մտցնել տվյալ կոնֆլիկտի մեջ եւ խառնել այդ կոնֆլիկտը, ավելին տարածաշրջանում այդ քաղաքական շահը ավելի մեծ բնույթ է կրում։ Իսլամական պետությանը նաև անդրադառնամ, դուք նշում եք, որ երրորդ կողմը միջամտեց Ամերիկան եւ այլն։ Հիմա ես փորձեմ անդրադառնալ սրան։ Երբ որ ամերիկյան զորքերը գտնվում էին Իրաքում եւ իսլամական պետություն հասկացություն առհասարակ գոյություն չուներ, անընդհատ փորձում են երրորդ կողմին դուրս հանել։ Այո, ամերիկան իր զորքերը դուրս հանեց։ Դրա արդյունքում ինչ տեղի ունեցավ, առաջացավ տարածաշրջանում վակուում, եւ այդ վակուումի հիման վրա ստեղծվեց իսլամական պետությունը, որը այսօր հսկայական վտանգ է իրենից ներկայացնում համայն մարդկության համար, եւ այդ խնդիրը
լսում եմ։ Իսկ ով խնդրեց Ամերիկային իր զորքերը բերել տարածաշրջան, պատերազմը հրահրել տարածաշրջանում, այդքան ավերածություններ պատճառել, հետո հեռանալ եւ այսքան խնդիրներ ստեղծել։ Ամերիկան իր զորքերը մտցրել էր տարածաշրջան Իրան-Իրաքյան պատերազմի ժամանակ եւ բացառապես ամերիկյան զորքերը տարածաշրջան մտել էին կողմերի խնդրանքի հետևանքով, հա, այսպես բնորոշան։ Անդրադառնամ նաեւ քրդական խնդրին, հա, թիմակիցը չհասցրեց խոսել, քրդական խնդիրը եւս այժմ տարածաշրջանում կարևորագույն խնդիրներից մեկն է։ Տարածաշրջանում 4 պետություններում կան քրդերը բնակեցված են 4 պետություններում եւ միայն Իրանի Իսլամական Հանրապետությունում է, որ քրդերը ունեն ինքնավար մարզի կարգավիճակ, մնացած պետություններում դա խնդիր է։ Օրինակ Թուրքիայի դեպքում, եթե արտաքին լծակները չլինեն, Թուրքիան շատ հանգիստ կարող է քրդական հարցը վերացնել, ծալել դնել մի կողմ, սակայն եթե Թուրքիայի համար կա Եվրոմիություն մտնելու համար նախապայման քրդական հարցը լուծելը, Կիպրոսի հարցը լուծելը, ինչ որ դեպքում կարող ենք նշել, որ զսպողը դեր է կատարում եւ հետեւաբար այս դեպքում հարցերը առավել սուր ընթացք չեն ստանում։ Այսպես է, ընթացքում կարելի է նաեւ զայրանալ, զարմանալ, հուզվել։ Սա էլ մտնում է բանավեճի չգրված կամ գրված օրենքների մեջ։ Մենք լսեցինք թիմերին, եւ կողմ եւ դեմ թիմերին, հիշեցնեմ ընթացքում պարզապես այսօրվա քննարկման ձևակերպումը միջին կամ մերձավոր արևելքի խնդիրները պետք է լուծվեն տարածաշրջանային երկրների կողմից։ Կողմ էին իհարկե Նունեն Նարեկը Գոհարը, դեմ Հասմիկը Գայանեն եւ Սերինեն։ Մենք հիմա 3-ական րոպե ենք տրամադրում թիմերին վերջին խոսքի համար։ Առաջինը լսելու ենք դեմ թիմին՝ Գայանե, Հասմիկ կամ Սերինե։ Շնորհակալություն հետաքրքիր ու բուրըն բանավեճի համար, ընդհանուր կփորձեմ ամփոփել մեր դիրքորոշումը ու ընդհանուր ամփոփել խաղը։ Ընդհանուր առմամբ այսօր բանավիճում էինք, թե արդյոք տարածաշրջանի միջին արևելյան երկրները ի վիճակի են կամ պետք է լուծեն տարածաշրջանային խնդիրները, թե պետք է դիմեն ավելի բարձր, այսպես ասած, միջազգային կառույցները այդ խնդիրները լուծելու համար։ Մենք պնդում ենք, որ ոչ միջին արևելյան երկրները ի վիճակի չեն լուծել որոշակի խնդիր իրենց տարածքում, քանի որ իրենք իրենցով ներկայացնում են որոշակի խնդիր ծնող տարածաշրջան։ Մեր հարգելի թիմը ներկայացրեց մեզ 3 պնդում։ Առաջին այն էր, որ չկա որոշակի արդյունավետ լուծված օրինակ խնդրի, սակայն մենք մեր ելույթի ընթացքում բերեցինք բազմաթիվ այդպիսի օրինակներ։ Դրանցից էր օրինակ Կիպրոսի օրինակը, որ հաջողությամբ լուծում է ստացել, կամ Իրան-Իրաքյան պատերազմի օրինակը եւ դրա հանգուցալուծման օրինակը, իսկ մյուս դեպքերում, եթե դուք նշում եք, որ մինչեւ այժմ ռազմական գործողություններ չեն դադարել, ենթադրենք Եմենում, Սիրիայում, ապա մենք կասենք, արդյոք նույն բանը տեղի չէր ունենա, երբ այդ խնդրով զբաղվեն տարածաշրջանային երկրները։ Մեր մյուս կարևոր պնդումը այն էր, որ չկա որոշակի ուժ, որ կարողանա այս խնդիրներին լուծում տալ։ Խոսքը մենք նշեցինք, որ չեզոք ուժի մասին է, այսինքն չհետապնդի, այսպես ասած, շահը։ Եթե դուք նշում եք, որ ոչ տարածաշրջանային երկրները հետապնդում են շահ տարածաշրջանում, ապա մենք կնշենք, որ տարածաշրջանային երկրները ավելի մեծ շահ ունեն տվյալ տարածաշրջանում։ Ժամանակը ավարտվեց, ողջունում ենք եւս մեկ անգամ դեմքին։ Եվ եւս 3 րոպե վերջին խոսքի համար տրամադրում ենք կողմ թիմին, ում ենք լսելու, դիմավորում ենք Նարեկին։ Շնորհակալություն ենք հայտնում դեմ թիմին բավականին բուրըն եւ էմոցիոնալ բանավեճի համար, հատկապես վերջնամասը, եւ այսպիսով ամփոփելով ողջ բանավեճը կողմ եւ դեմ դիրքորոշումները եկանք այն հիմնավորման, որ որոշակի պարագայում այս խնդիրները հանդիսանում են արտաքին միջամտության արդյունք եւ միջազգային հանրությունը արհեստականորեն ստեղծելով այս խնդիրները ներկայումս փորձում է լուծման ուղիներ որոնել տվյալ խնդիրների վերաբերյալ, սակայն դա ինչ որտեղ չի հաջողվելու, որովհետև եթե պետությունները մի պարագայում փորձում են իրենց միջոցներով լուծել այս խնդիրները, մեկ այլ պարագայով կատարում են հակառակ գործողություններ եւ դրա միջոցով ավելի բարդացնում տարածաշրջանում արկա առանցայտել առավել ծանր վիճակը։ Նշեք միջազգային կազմակերպությունների մասին, որոնցից հիշատակման արժանի հատկապես Միավորված ազգերի կազմակերպությունը, Միավորված ազգերի կազմակերպությունը տվյալ պարագայում որևիցե միջամտություն չունեցավ տարածաշրջանում արկա խնդիրների լուծմանը
եւ որևիցե բանաձև չընդունվեց, որը վերջնականապես կլուծեր խնդիրը։ Պատճառը բոլորիս քաչ հայտնի է, կարծում եմ, որովհետեւ Անվտանգության խորհրդի 5 անդամները հանդիսանում են Ռուսաստանը, Չինաստանը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ Մեծ Բրիտանիան, սակայն այստեղ հակասող շահերը միշտ իրար դեմ բախվում են եւ վետոյի իրավունքը երբեւէ միավորված ազգերին հնարավորություն չի տա այս խնդրի վերաբերյալ իրականացնելու համընդհանուր լուծում։ Միջազգային հանրությունը պետք է հնարավորություն ընձեռի տարածաշրջանային պետություններին միասնական ջանքերով որոշել համատեղ լուծման ուղիներ եւ այդ համատեղ լուծման ճանապարհով վերացնել տարածաշրջանում արկա բոլոր հակամարտությունները եւ խնդիրները։ Շնորհակալություն Նարեկ, շնորհակալություն դեմ եւ կողմ թիմերին։ Շնորհակալություն նաեւ իհարկե մեր դատավորներին, ես սկզբում նրանց հատուկ չներկայացնեցի, թողնելով այդ հանդիսավոր պահը այս րոպեի համար։ Այդա Պապիկյան մշակութաբան ուշադրությամբ հետևում էր քննարկմանը, մեր ողջույնները։ Արփինե Նուրջանյան, տնտեսագետ, ողջունում ենք ձեզ։ Եվ Դավիթ Խաժակյան, Սինոպսիս Արմենիա ընկերության աշխատակից, դատավոր եւ ընդ որում նաեւ ժամապահ։ Մեր ողջույնները։ Այո, այսօր քննարկում ենք մի հետևյալ շատ հետաքրքիր թեմա, որ ձևակերպել ենք այսպես՝ Միջին Արևելքի խնդիրները պետք է լուծվեն բացառապես տարածաշրջանային երկրների կողմից, այդպես էին կարծում Նունեն Նարեկը Գոհարը եւ դեմ էին դրան Հասմիկը Գայանեն եւ Սերինեն։ Հարգարժան դատավորներ, ուզում ենք լսել ձեր խոսքը։ Այդա։ Հարգելի թիմեր, շնորհակալություն եմ հայտնում, բավական բարդ թեմա էր եւ հագեցած բանավեճ ստացվեց, այսպես կարելի է ասել։ Անդրադառնալով կողմ թիմի առաջին խոսնակին, ուզում եմ անդրադառնալ կոնկրետ 2 րոպե տևող ներածական խոսքին, որը ինձ թվաց, որ բավական անարդյունավետ էր այն առումով, որ վերջում ձեր երկրորդ պնդումը չհասցրեցիք եզրափակեիք ու կիսատ մնաց, դա խոսում է ժամանակի անարդյունավետ օգտագործման մասին։ Հիմնական թերությունը, որ կուզենայի նշել, կողմ թիմի մոտ այն էր, որ ես միգուցե չհասցրեցի որսալ այն, որ պետք էր անդրադառնալ նաև դեմ թիմի պնդումներին ընթացքում, որը, ասենք օրինակ, կողմ թիմի երրորդ խոսնակի հիմնական ֆունկցիան էր կայանում դրանում, ինչը չհասցրեցի նկատել այսքանը։ Արփինե։ Ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում թիմերին շատ դինամիկ բանավեճի համար, շատ հետաքրքիր էր ձեզ լսել եւ իսկապես երևում է, որ լավ ուսումնասիրել եք թեման եւ բավականին բազմակողմանի ուսումնասիրություններ եք արել, սակայն ինչը հիմք հանդիսացավ նրանում, որ մի թիմը ավելի ուժեղ գտնվեց, դա այն էր, որ նա ուներ բազմաթիվ օրինակներ, որոնք եւ ապացուցում էին իր բերած պնդումները։ Կողմ թիմի մոտ այդ օրինակների պակասն էր, որ մինչև վերջ մեզ չհամոզեց իրենց պնդումներում, չնայած նրան, որ շատ բազմակողմանի էր դիտարկվել հարցը եւ բազմաթիվ պնդումներ էին բերվել։ Այսքան։ Դավիթ։ Ինչը հիմնական այսպես տարբերությունը հանդիսացավ թիմերի մոտ բանավեճի, դա այն էր, որ կողմ թիմը ըստ էության ներկայացրեց 2 փաստարկ, որովհետև երկրորդ փաստարկը մնաց այդպես էլ պնդում եւ դուք չբերեցիք բավարար փաստեր եւ օրինակներ, որպեսզի ապացուցեիք ձեր պնդումը։ Դա վերաբերում էր տարածաշրջանային պետությունների ավելի լավ խնդիրը պատկերացնելուն, որին ընդհանուր առմամբ նույնիսկ 1 րոպե դուք չտրամադրեցիք դա հաստատելու համար։ Մինչդեռ դեմ թիմը կարողանում էր իր բերած պնդումների շուրջ պարբերաբար բերել անընդհատ նոր փաստեր եւ ամրապնդել իրենց պնդումը եւ նրանք նույնիսկ անդրադառնում են ձերային մտքին, որ եմի վերակառուցման մեջ չկար արտաքին ազդեցություն եւ դեմ թիմը այդ օրինակը բերեց, որ կար։ Շնորհակալություն։ Հիմա ամենակարևոր պահը մեր դատավորները գնահատելու են թիմերի աշխատանքը։ Ինչ գնահատական է ստանում կողմ թիմը։ Ուշադրություն 6, 6, 5, 17 միավոր ողջունում ենք։ Ինչ միավոր է հավաքում դեմ թիմը։
19 միավոր, իսա նշանակում է, որ այսօրվա բանավեճը, շատ հետաքրքիր քննարկում բանավեճը, հաղթեց դեմ թիմը, որը ներկայացնում էին մեր ծափողջուների ներքո եւս մեկ անգամ նրանց անունները, Սերինեն, Գայանեն եւ Հասմիկը։ Ողջունում ենք։ Բարեկամներ, Ջինիշյան հիշատակի հիմնադրամը, ինչպես նշեցի, անդրադառնում է կարևորագույն խնդիրների եւ այս ձմեռային հաղորդումների շարքը մենք նվիրել ենք միավորված ազգերի կազմակերպության 70-ամյակին, կազմակերպության, որի ամենակարևոր խնդիրներից մեկը նաեւ խաղաղության հաստատումն է աշխարհում։ Այսօրվա թեման մենք թերևս կշարունակենք նաեւ հաջորդ շաբաթ եւ կքննարկենք, կբանավիճենք հետեւյալ թեմայի շուրջ՝ ահաբեկիչների հետ պետք է բանակցել։ Այո թե ոչ, կիմանանք հաջորդ շաբաթ։ Սույն նախագիծը ֆինանսավորվել է Ջինիշյան հիշատակի հիմնադրամի կողմից։ Հաղորդման ընթացքում արտահայտված է մասնակիցների դիրքորոշումը, որի համընկնումը հաղորդաշարի կազմակերպիչների դիրքորոշման հետ պարտադիր չէ։